Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Բաբկեն Թունյանը ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ասել է վարչապետի արտահայտած միտքը, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում Հայաստանի մասնակցությունը սառեցված է, գաղտնիք չէ։ Թունյանը միաժամանակ ընդգծել է, որ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը չի եղել պահի ազդեցության տակ։ Սառեցված է, որովհետև մենք հիմնականում գործողություններին չենք մասնակցում եւ այստեղ կարելի ասել ոչ թե Հայաստանը ավելի շատ հեռացել, ապկից այլ հարկն հեռացել այս։ Հարցադրմանը, ինչու է Հայաստանը շարունակում մնալ կառույցում, պատգամավորը ընդգծել է. Ցանկացած որոշման դեպքում պիտի հաշվարկեր, թե ինչ-որ քայլ անելու և չանելու օգուտներն ու վնասները որոնք են։ Եթե մի օր այնպես կպարզվի կամ մեր վերլուծությունները կամ համապատասխան կառույցների վերլուծությունները կբերեն նրան, որ դուրս գալը ֆորմալ առումով Հայաստանի շահից ավելի շատ է բխում, բնականաբար պետությունը պետք է առաջնորդվի իր շահերով։ Եթե մենք մնում ենք այդ կառույցում, նշանակում է դեռ իմաստ են գտնում։ Անդրադառնալով Ուկրաինայի նախագահի հավանական այցին Հայաստան, օրենսդիրմ Արմենի ներկայացուցիչը ասել է, որ տեղեկություն չունի այդ մասին։ Միաժամանակ նկատելով, որ Ուկրաինայի նախագահը երկրի ընտրված ղեկավար է եւ ինչպես մնացած երկրների ղեկավարները, որոնց դեպքում արգելք չկա, որ ժամանեն Հայաստան, նույնպես նրա դեպքում է։ Նկատառմանը, որ նրա այցը գուցե խնդիրների հանգեցնի հայ-ռուսական հարաբերություններում, Թունյանը նշել է։ Ըստ էության ամեն ինչի մեջ էլ կարելի է հակառուսական երանգ գտնել, եթե քննում եք, հակառուսական երանգներ կարող են գտնել Ռոմի ստատուտին վավերացման հետ կապված կամ ցանկացած մեր այլ որոշումների հետ կապված։ Խոսելով ներքաղաքական հարցերի մասին, վերջինս հայտնել է, որ իրեն էկոնոմիկայի նախարար նշանակելու հետ կապված եւս քննարկում եղել է, սակայն կանգ է առնվել Գևորգ Պապոյանի թեկնածության վրա։ Ավելի վաղ էլ հայտնել էինք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հավանության արժանացրել Գևորգ Պապոյանի թեկնածությունը էկոնոմիկայի նախարարի պաշտոնում։ Հայկական ժամանակից զրույցում Պապոյանը ասել է, որ որոշմանը վերաբերում է մեծ պատասխանատվությամբ Հայաստանի էկոնոմիկայի նախարար լինել է իր համար մեծ պատիվ ու պատասխանատվություն է։ Նա պատգամավորական մանդատից հրաժարվելու դիմում է ներկայացրել։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գագիկ Մելքոնյանը լրագրողների հետ զրույցում ասել է, որ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն ճորտի կարգավիճակով է ապրում, ինչը Հայաստանը չի ուզում։ Դե Լուկաշենկոն շատ բաներ ասել։ Հիմնական նրա խոսույթը եղել, որ Հայաստանը ուր պետի փախնի, կուդա դենիցի Արմենիա, իրա խոսքերն ա, չէ, չեք մոռացել։ Դե իմ ինքը ճորտի կարգավիճակով ապրում ա, այդ երկիրը, մենք չենք ուզում այդ ճորտի կարգավիճակով ապրենք, հիմա ուզում ենք մենք դառնանք անկախ երկիր, ում հետ ուզենանք հանդիպենք, ում հետ ուզենանք պայմանագրեր կնքենք, ռազմատեխնիկական և մնացած։ Հարցադրմանը, Հայաստանը մինչև այդ անկախ չէր, Մելքոնյանը նկատել է։ Որովհետև Ռուսաստանն էր թելադրում մեզ ամեն ինչ, որ երկրի հետ հանդիպենք, որ երկրի հետ շփվենք, մեր նախարարները, ով պետի նշանակի, մեր երկրում ով պետի լինի նախագահ, ով դաբրո ունենար Ռուսաստանից, ուրեմն նա նշանակում է, որ… Ներքին գործերի նախարարությունից հերքել են լուրերը, թե ամբողջությամբ զրոներով պետ համարանիշը ձեռք է բերվել 121 միլիոն դրամով կամ 300 հազար դոլարով։ Կառույցից հիշեցրել են, աճուրդը կավարտվի փետրվարի 28-ին։ Ավելի վաղ հայտնել էինք, որ ավտոմեքենաների Gold համարանիշների էլեկտրոնային աճուրդում ամենամեծ մրցակցությունը ամբողջությամբ զրոներով պետ համարանիշի դեպքում էր, որի սկզբնական գինը 20 միլիոն դրամ է սահմանվել։ Ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը լրագրողների հետ զրույցում մարամասնելով աճուրդային գործընթացը, ասել է, որ պարտադիր չէ անձը քվյարկի և մասնակցի աճուրդին, և հակառակը կարող է չքվյարկել, բայց հետագայում մասնակցել վճարելով նախավճար։ Հարցադրմանը, ինչով է պայմանավորված նման համարանիշի պահանջարկը, փոխնախարարը կարծիք է հայտնել, որ նախասիրության հարց է։ Ավտոմեքենաների կողային ապակիների լուսաթափանցելիության կանոնը 1 տարվա ընթացքում 2 անգամ խախտելու համար վարորդը 2 տուգանային բալ կստանա։ Այս մասին ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստի ժամանակ ասել է ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը, ներկայացնելով վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին նախագծի փաթեթը։ Նա հիշեցրել է, որ այժմ կողային ապակիների լուսաթափանցելիության կանոնի խախտման համար նախատեսված ասվում է միայն տուգանք առանց տուգանային միավորի։ Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցության ժամանակ քաղաքապետ Տիգրան Ավինյանը հայտարարել է, որ կոնդ թաղամասն ամբողջությամբ օտարվելու է։ Հետագայում կոնդ թաղամասը ամբողջ ծավալով գնալու է իրացման և օտարման,
նոր քաղաքաշինական ծրագիր իրականացնելու համար, եւ այս ամբողջ նախաձեռնության տրամաբանությունը կայանում էր նրանում, որ կոնդեցիները իրենց իրավունքները կարողանան հնարավորինս առավելագույնս պաշտպանել, հաշվի առնելով, որ տասնամյակներով հատվածներ իրենց փաստացի սեփականության, իրենց սեփականությունը չէր հանդիսացել։ Ադրբեջանի նախագահ Կերկին սպառնալիքները հնչեցրել, ասելով, որ Հայաստանը պետք է իմանա, որ միակ ճանապարհը Ադրբեջանի բոլոր պայմաններն ընդունելն է։ Այս մասին նա ասել է ասկերանի շրջանում բնակիչների հետ հանդիպման ժամանակ։ Տերերի պակաս չզգացող և Հայաստանի սուվերեն տարածքը օկուպացրած Ալիևը նաև ասել է, թե Հայաստանը, որը փորձում է նոր տեր գտնել շտապելով ինչ-որ մեկի գիրկը, պետք է իմանա, որ իր միակ ճանապարհը Ադրբեջանի բոլոր պայմաններն ընդունելն ու նրա նկատմամբ տարածքային պահանջներից հրաժարվելն է։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հայտարարել է, թե վերջին 5 ամիսներին հայ-ադրբեջանական սահմանին իբր տիրել է խաղաղություն ու անդոր, չնայած նրան, որ այդ ընթացքում պայմանավորվածություններ ձեռք չեն բերվել։ Այս համատեքստում նա նշել է, որ որոշ շրջանակներ մտահոգված են եղել այս հարցով և արել են ամեն ինչ իրավիճակը փոխելու և դարվածություն ստեղծելու համար, հավանաբար նկատի ունենալով Ֆրանսիային կամ Եվրամիության դիտորդներին։ Ադրբեջանի գլխավոր դիվանագետը նաև տեղեկացրել է, որ առաջիկա օրերին դեմարդեմ տեղի կունենա Ադրբեջանի և Հայաստանի պատվիրակությունների հանդիպումը խաղաղության պայմանագիրը քննարկելու նպատակով։ Հարձագանքելով Բայրամովի այս հայտարարությանը, Հայաստանի արտաքին քաղաքական հարցերով գերատեսչությունից հայտնել են, որ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների պատվիրակությունների հանդիպումը տեղի կունենա փետրվարի 28-29-ը Բեռլինում։ Կրեմլը մտադիր է ամբողջությամբ հստակեցնել Երևանի դիրքորոշումը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը մասնակցելու հարցում, քանի որ այդ կազմակերպության կանոնադրությունը չի նախատեսում սառեցված անդամակցություն կարգավիճակ։ Այս մասին ասել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, պատասխանելով Հապկին անդամակցության սառեցման մասին Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է, թե Բելարուսը միանգամայն հանգիստ է արձագանքում Հայաստանի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամակցությունը սառեցնելու հայտարարություններին, այս համատեքստում նկատելով, թե կառույցը չի փլուզվի առանց Հայաստանի։ Այնուամենայնիվ Լուկաշենկոն հայկական կողմին խորհուրդ է տվել չշտապել և կտրուկ շարժումներ չանել։ Անդրադառնալով հայ-ադրբեջանական հարաբերություններին, նա ասել է, որ Հայաստանն ու Ադրբեջանը ցավոք անցան պատերազմի միջով, սակայն ի վերջո եկան խնդրի ճիշտ լուծման։ Նախագահը հիշեցրել է, որ ժամանակին ինքնիր կամքից անկախ միջնորդի դեր է կատարել Բաքվի և Երևանի միջև, փորձելով խաղաղ ճանապարհով լուծել տարածքային վեճը։ Ըստ Լուկաշենկոյի, Հայաստանի նախկին ղեկավարությունը չի համաձայնել խաղաղ կարգավորմանը և խնդրահարույց հարցերը կուտակվել են։ Բելարուսի նախագահի կարծիքով այս ամենը կուտակվել և ջարդվել է Փաշինյանի վրա։ Լուկաշենկոն հավելել է, որ Նիկոլ Փաշինյանը քիչ մեղք ունի կատարվածի համար։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ Ռուսաստանի լայնածավալ ներխուժումից ի վեր 31,000 ուկրաինացի զինվոր է սպանվել։ Վերջինս չի հրապարակել վիրավորների թիվը, քանի որ ըստ նրա դա կօգնի ռուսական կողմի ռազմական պլանավորմանը։ Զելենսկին ասել է, որ տրամադրում է զոհերի թարմացված թիվը ի պատասխան Ռուսաստանի մեջ բերած ուռճացված թվերի։ Եվ եղանակի մասին, Հանրապետության տարածքում առաջիկայում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը կնվազի 4-ից 5 աստիճանով, այնուհետև նույնքան կբարձրանա։